Հայրենակիցներ, դեռևս տարեսկզբին այս ամբիոնից խոսել եմ մի խնդրի մասին, որը պակաս կարևոր չէ, այն արտաքին անվտանգային խնդիրներից, որոնց առջև այսօր կանգնած է մեր երկիրը։ Խոսքը թմրանյութերի ապօրինի շրջանառության մասին է, եւ եթե տարեսկզբի իմ ելույթում ահազանգել էի, որ խնդիրը չլուծելու դեպքում մենք կանգնելու ենք ազգային անվտանգության լրջագույն սպառնալիքի առջև, ապա հիմա ցավով պետք է արձանագրեմ, որ մենք կանգնած ենք ուղիղ այդ սպառնալիքի ամենակենտրոնում, եւ սա այն դեպքում, երբ թմրանյութերի շրջանառության դեմ պայքարի նոր ռազմավարությունը դեռ պատրաստել չէ։ Ի դեպ, վերջին ռազմավարությունը 2014 թվականին ընդունվել։ Չնայած ոստիկանության որոշակի բացահայտումներին, վերջին 5 տարիներին թմրամիջոցների ապօրինի շրջանառության դինամիկ աճը շարունակում է պահպանվել, վերջին ամենաթարմ տվյալներով 2023 թվականի 10 ամիսների ընթացքում արձանագրվել է թմրամիջոցների ապօրինի շրջանառության հետ կապված հանցագործությունների 3934 դեպք, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 1631 դեպքի դիմաց, աճը կազմել է 141%։ Եվ սա միայն օպերատիվ հետախուզական աշխատանքների արդյունքում արձանագրված դեպքերն են։ Վերջին 9 ամիսների ընթացքում իրավապահ մարմինների կողմից ապօրինի շրջանառությունից արգրավվել է 110 կիլոգրամ տարբեր տեսակի թմրամիջոց։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածում արգրաված թմրամիջոցների ծավալը կազմել է 69 կիլոգրամ։ Այս պաշտոնական վիճակագրությունը խոսում է խնդրի մասշտաբների ընդլայնման մասին։ Աճել է հատկապես բնակչության առողջության համար առավել վտանգ ներկայացնող սինթետիկ թմրամիջոցների անօրինական շրջանառությունը։ Ի դեպ, հատկապես երիտասարդների շրջանում տարածված սինթետիկ այդ թմրամիջոցները, մասնավորապես մեթամֆետամինը, պատրաստվում է Հայաստանի Հանրապետությունում գտնվող տարատեսակ նկուղներում։ Դրանցից մեկը վերջերս բացահայտվեց, բայց ես վստահ եմ, որ դա միակը չէ, եւ եթե մեր սիրելի ոստիկանությունը քաղաքական հետապնդումների փոխարեն իր բուն գործառույթներով զբաղվի, նմանատիպ շատ այլ նկուղներ կբացահայտվեն։ Ի դեպ, մենք ունենք նաև հանցավորության աճ, զենքի գործադրմամբ խուլիգանության դեպքերի աճ ունենք, ինքնասպանության ու ինքնասպանության փորձերի վիճակագրության պատկերն է տխուր, սրանց մասին կխոսեմ հաջորդիվ, իսկ մինչ այդ հստակ կարող ենք արձանագրել, որ այս տխուր վիճակագրությունը խոսում է երկրում առկա մթնոլորտի մասին, անհանդուրժողականության մասին, իսկ դրա թիվ 1 պատասխանատուն և թիվ 1 մեղավորը, ուզեք թե չուզեք, դուք եք, սիրո և թավշյա իշխանություն։